Ընդհանուր առմամբ խնդրի լուծման համար կառավարության պահուստային ֆոնդից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանն է հատկացում շուրջ 182 միլիոն դրամ և նախարարությանն է վերապահում վկայագրերի տրամադրման գործընթացի իրականացումը։ Աջակցությունը տրամադրվելու է բնակարանների սեփականատերերին։ Տրամադրվող աջակցության միջոցով շահառուները կարող են Հայաստանի Հանրապետության տարածքում ցակացած ֆիզիկական կամ իրավաբանական անձից ձեռք բերել պատրաստի բնակարան կամ բնակելի տուն, որը պետք է համապատասխանի բնակության համար օրենսդրությամբ սահմանված պահանջներին։ Շահառուները կարող են ձեռք բերել նաև աջակցության չափի ցածր արժեքով բնակարան, որի պարագայում տարբերությունը գումարի մնում է աջակցություն ստացողին և վերջինս այն տնորինում է իր հայեցողությամբ։ Աջակցությունից բարձր արժեքով բնակարանի դեպքում տարբերությունը պետք է լրացվի իրենց միջոցների հաշվին։ Ընդ որում, նախագծով նախատեսվում է նաև, որ շահառուն բնակարան կարող է ձեռք բերել հիփոթեքային վարկի ներգրավման միջոցով, ինչի պարագայում աջակցության գումարը ամբողջությամբ կարող է փոխանցվել որպես կանխավճար։ Աջակցության տրամադրումից հետո օրենսդրությամբ սահմանված ընթացակարգերի համաձայն դադարելու է շենքում շահառուներին սեփականության կամ համատեղ սեփականության իրավունքով պատկանող գույքի բնակարանի և ընդհանուր բաժնային սեփականություն հանդիսացող գույքի բաժնամասի շենքի զբաղեցրած և սպասարկման համար անհրաժեշտ հողամասի համապատասխան բաժնամասի նկատմամբ սեփականատերերի իրավունքի պետական գրանցումները։ Բյուջետային տարվա ավարտով պայմանավորված սահմանափակումներից խուսափելու նպատակով վճարումները կատարվելու են արդեն փորձարկված մեխանիզմով նոտարի միջոցով։ Նախագծով կարգավորվել են նաև այդ ընտանիքներին աջակցության տրամադրման հետ կապված հարցերը, ընթացակ կարգերը, դիմումների ներկայացումից մինչև վճարում, մշակվել են նաև համապատասխան դիմումների, գրանցման մատյանների, աջակցության տրամադրման պայմանագրերի օրինակելի ձևերը։ Նախագիծը շրջանառվել է, քննարկվել է բոլոր շահագրգիռ մարմինների հետ, առարկություններ չեն եղել։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պան Ղուլյան, հարցեր համեցեք, պան Գայք։ Կարծում եմ հարց ուղված կլինի ոստիկանությանը կամ արտակարգ իրավիճակների նախարարին։ Հիմա ի վերջո պատճառները որոնք են և ըստ էության այս վնասների հատուցման պոտենցիալ պահանջը պետության ում նկատմամբ է ներկայացվելու։ Ինչքան հասկանում եմ, սա կամ պետք է լինի շահագործման կանոնների խախտում, կամ որևէ այլ հանգամանք, բայց այնուամենայնիվ կարծում եմ լավ առիթ է, որպեսզի պատճառն էլ քննարկենք, հետևանքներն էլ հասկանանք, որովհետև այս ծախսը ինչ որ ձևով պետք է արձանագրվի որպես պատճառված վնաս ինչ որ մեկի մեղքով։ Կա պատկերացումներ ես հարցի։ Շնչական կոմիտեն է քննում գործը և իրենց վարիտում է գործը, մենք դերակցություն չունենք։ Այո, հնարավորությունը այդ հանգամանք հաշվի առնված է, այստեղ և քննությունը պետք է պարզի, թե ինչ հարաբերություններ են առաջանում, բայց այստեղ կարևոր է, որ մենք անկախ քննության արդյունքներից արագ արձագանքում ենք։